Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, նախ ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Դեկտեմբերի 11-ին ոստիկանության պետի պաշտոնակատար Արման Սարգսյանն ընդունեց միջազգային փորձագետ Եկատերինա Զգուլաձեին Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության թմրամիջոցների դեմ պայքարի և իրավապահ համագործակցության ծրագրի տնօրեն Մայքլ Շուլմանին, իրավապահ գործերով ավագ խորհրդատու Ադի Հոլովեին, ծրագրի համակարգողներ Կարինե Քեշաբյանին և Մարիցա Հովանիսյանին։ Արման Սարգսյանը ողջունելով հյուրերին բարձր գնահատեց միջազգային փորձագետ Եկատերինա Զգուլաձեի փոխումներին ուղված աշխատանքը և համագործակցության պատրաստակամություն հայտնեց։ Եկատերինա Զգուլաձեն շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար մի շարք հարցեր ուղեց կապված ոստիկանության անձնակազմի պատրաստվածության, կրթվածության, սոցիալական վիճակի, ոստիկանության տեխնիկական հագեցվածության և այլ թեմաների մասին։ Արման Սարգսյանը մանրակրկիտ ներկայացրեց ոստիկանությունում իրականացվող բարեփոխումները, խոսեց պարգևավճարների հատկացման, շարժական պարեկային ծառայության ստեղծման և ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայությանը վերաբերող հարցերի շուրջ։ Կողմերը քննարկեցին համագործակցությանը վերաբերող և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր ևս։ Նույն օրը նրանց ընդունեց ոստիկանության շտաբի պետ Արմեն Ղուկասյանը։ Հանդիպման ընթացքում հյուրերին ներկայացվեցին ոստիկանության կառուցվածքն ու գործառույթները։ Քննարկվեցին ոստիկանության իրավաբանական, կադրային քաղաքականության և ֆինանսական վարչությունների աշխատանքի մասին հարցեր։ Հանդիպման ընթացքում ոստիկանության իրավասու պաշտոնյանները պատասխանեցին հյուրերին հետաքրքրող հարցերին և համագործակցության ուղղությամբ ծավալվեց արդյունավետ քննարկում։ Դեկտեմբերի 11-ին ճանապարհային ոստիկանությունում տեղի ունեցավ աշխատանքային խորհրդակցություն, որը վարում էր ճանապարհային ոստիկանության պետ, ոստիկանության գնդապետ Եգոր Կարապետյանը։ Մասնակցում էին ճանապարհային ոստիկանության ղեկավար կազմն ու ստորաբաժանումների ղեկավարներն ու հրամանատարները։ Եգոր Կարապետյանը ճանապարհային ոստիկանության բոլոր ստորաբաժանումներին հանձնարարեց դեկտեմբերի 14-ից անցնել ուժեղացված ծառայության։ Նպատակը նախատոնական և տոնական օրերին հանրապետությունում անվտանգ երթևեկության ապահովումն է։ Մայրաքաղաքի գրեթե բոլոր Խաչմերուկներում և Հանրապետության բոլոր ճանապարհներին 24 ժամ ծառայություն կիրականացնեն ճանապարհային ոստիկանության կարգախմբերը։ Եգոր Կարապետյանը հանձնարարեց անհանդուրժող լինել և ներողամտություն չցուցաբերել ոչ ստապ վիճակում գտնվող ու երթևեկության կանոնների կոպիտ խախտումներ կատարող վարորդների նկատմամբ։ Ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնի անձնակազմին ցուցում տրվեց տոնական և նախատոնական օրերին իրականացնել անխափան ծառայություն, պատասխանել և ուղղորդել բոլոր զանգահարողներին։ Հաշվառման և քննական ստորաբաժանումների ղեկավարությանը հորդորվեց բացառել կոռուպցիոն որևէ դրսևորման փորձ և մատուցել միայն բարձրորակ ծառայություն։ Հանրապետության սահմանային անցակետերում ծառայություն իրականացնող ճանապարհային ոստիկաններին ցուցում տրվեց հետևել համազգեստի կոկիկությանը, քաղաքացիների շփումներում լինել գրագետ ու բարյացակամ։ Խորհրդակցությանը քննարկվեցին նաև ճանապարհային ոստիկանության ծառայությանը, իրավական և կադրային քաղաքականությանը վերաբերող այլ հարցեր ևս։ Դեկտեմբերի 11-ից 12-ը Ծաղկաձորում խոշտանգումների և վատ վերաբերմունքի կանխարգելման ուղված իրավական և ընթացակարգային երաշխիքները թեմայով տեղի ունեցավ ոստիկանության ծառայողների վերապատրաստման դասընթաց։ Միջոցառումը կազմակերպվել էր ոստիկանության նախաձեռնությամբ Եվրոպական Միության կողմից ֆինանսավորվող մարդու իրավունքների խթանում և պաշտպանություն ծրագրի շրջանակում, որն իրականացվում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի և ՅՈՒՆԻՍԵՖ-ի կողմից։ Վերապատրաստմանը մասնակցում էին ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ մարզերի ոստիկանության տարբեր ստորաբաժանումների շուրջ 30 ծառայողներ։ Միջոցառմանը մասնակցում էր նաև Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչ Գոհար Սիմոնյանը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության շտաբի միջազգային համագործակցության վարչության պետի տեղակալ Արմեն Սեթրակյանը ողջունելով ներկաներին, իր խոսքում ընդգծեց դասընթացի կարևորությունը, նշելով, որ այն ուղղված է խոշտանգումների, հնարավոր դեպքերի կանխարգելմանն ու բացահայտմանը։ Ոստիկանության ստորաբաժանումներում հարցաքննությունների տեսաձայնագրման, իրավական դաշտի և գործնական կիրառման մասին խոսեց ոստիկանության իրավաբանական վարչության պետի տեղակալ Նելի Մանանդյանը։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ներկայացուցիչ Մարիա Սիլվանյանը և միջազգային փորձագետ Գեորգի Տուգուշին ներկայացրին ծրագրի նպատակներն ու իրականացման ընթացքը, ինչպես և ոլորտի միջազգային լավագույն փորձը։ Բանախոսներն իրազեկեցին մասնակիցներին, որ Եվրոպական Միության աջակցություն Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանությանը բյուջետային աջակցության ծրագրի
ծրագրի հատուկ նախապայմանների իրականացման շրջանակներում խոշտանգումների եւ անմարդկային վերաբերմունքի այլ դեպքերը կանխելու բացահայտելու նպատակով նախատեսվում է ոստիկանության շենքերի մուտքերն ու ելքերը հարցակնությունների համար օգտագործվող սենյակները կահավորել տեսագրող ու տեսաձայնագրող համակարգերով։ Ծրագրի ներդրման նպատակով ուսումնասիրվել եւ ընտրվել է ոստիկանության 10 ստորաբաժանում։ Ներկայումս իրականացվում են համակարգի ներդրման աշխատանքները եւ առաջիկա 3 տարիների ընթացքում նախատեսվում է այն կիրառել նաեւ ոստիկանության բոլոր ստորաբաժանումներում։ Նշվեց նաեւ, որ զուգահեռ նախապատրաստվել է տեսաձայնագրությունների իրականացման իրավական հիմքերն ամրագրող օրինագիծ, որով սահմանվելու են տեսահասկման գործընթացին վերաբերող հստակ իրավակարգավորումներ։ Ոստիկանությունում ընթացող բարեփոխումների շրջանակներում նման վերապատրաստումների իրականացումը նպատակ ունի բարձրացնելու ոստիկանության ծառայողների գիտելիքներն ու հմտությունները մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում։ Շարունակում ենք թողարկումը։ Կոռուպցիոն բնույթի հանցագործությունների բացահայտման նպատակով ոստիկանությունը հաճախ է համագործակցում իրավապահ այլ կառույցների հետ։ Հերթական բացահայտումը ոստիկանություն պետական եկամուտների կոմիտե համագործակցության արդյունք էր։ Դեկտեմբերի 6-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության և պետեկամուտների կոմիտեի ծառայողները Գոգավանի սահմանային անցակետում իրականացրել են համալիր օպերատիվ քնչական միջոցառում, որի շրջանակներում գլխավոր վարչություն բերման են ենթարկվել ու ձերբակալվել մի խումբ պաշտոնատար անձինք։ Տեղեկացնենք, որ ՊԵԿ քնչական վարչությունում քրեական օրենսգրքի մի շարք հոդվածներով հարուցված քրեական գործի շրջանակներում փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ ՊԵԿ մաքսային ծառայության Գոգավան Պրիվոլնոյի մաքսային կետի մի խումբ պաշտոնատար անձինք թույլ են տվել ապօրինություններ։ Մասնարարպես նրանք իրենց պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ են օգտագործել եւ 2019 թվականի ընթացքում մի շարք անձանց կողմից արտերկրից Հայաստան ներգրված տարբեր ապրանքների նկատմամբ պատշաճ մաքսային հսկողություն չեն իրականացրել պետության շահերին պատճառելով էական վնաս։ Բացի այդ, փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ հիշյալ պաշտոնատար անձինք ապօրինի գործողություններ կատարելու դիմաց տարբեր անձանցից բարբերաբար ստացել են 350 դոլար կաշառք։ Հարուցված քրեական գործի շրջանակներում խուզարկվել են բերման ենթարկված անձանց բնակարաններն ու ավտոմեքենաները։ Հայտնաբերվել եւ արգրավել են քրեական գործի համար ապացուցողական նշանակություն ունեցող իրեր ու փաստաթղթեր։ Ձերբակալվել են նաեւ այս գործին առնչություն ունեցող քաղաքացիներ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ներկայացնենք եւս մեկ բացահայտում, որին միջամտեցին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակիցները, իսկ շորթման վերաբերյալ հաղորդումը ստացվել էր ոստիկանության Շարենցավանի բաժնում։ Դեկտեմբերի 4-ին Միկին ոստիկանության Չարենցավանի բաժնում հաղորդում էր տվել, որ սոցցանցերից մեկով ծանոթացել է Հրազդանի բնակիչ մի տղամարդու հետ, որի հետ հետագայում ինտիմ կապի մեջ են գտնվել։ Այնուհետև տղամարդը կնոջ մասին արատավորող տեղեկություններ չհրապարակելու, ինչպես նաև կնոջ երեխաների նկատմամբ բռնություն գործադրելու սպառնալիքով նրանից պահանջելու ստացել է ընդհանուր 3 միլիոն դրամի ոսկյա զարդեր և 9 միլիոն 660 հազար դրամից ավելի գումար։ Նույն սպառնալիքով օրերս պահանջել է նաև 1 միլիոն 700 հազար դրամ։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության Կոտայքի մարզային վարչության Չարենցավանի բաժնի ծառայողների համատեղ իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքում Հրազդանի բնակիչը պահանջած 1 միլիոն 700 հազար դրամը ստանալու պահին բռնվելու բերմանը ենթարկվել գլխավոր վարչություն։ Տղամարդը ներկայացվել է դեպքի նախաքննությունը վարող մարմնին ու ձերբակալվել։ Շորթված գումարը հայտնաբերվել է։ Հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության գրպանահատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները բացի կոնկրետ բացահայտումները նաև համակարգում են մայրաքաղաքում հանցատեսակի կանխարգելման ուղղությամբ տարածքային բաժինների աշխատանքը, իսկ կանխարգելումը մեծապես կախված է նաև բացահայտելիությունից։
Նոյեմբերի 27-ին ինչ-որ մեկը գողացել էր մի կնոջ դրամապանակն ու բջջային հեռախոսը, դեպքի վերաբերյալ նույն օրը ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում հաղորդում ստացվեց։ Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի գրպանատության դեմ պայքարի բաժանմունքի և քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողների միջոցառումներով պարզվեց, որ հանցագործությունը կատարել է Երևանի բնակիչ 43-ամյա մի տղամարդ։ Նա դեկտեմբերին հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին, տալով խոստովանական բացատրություն։ Գողոնը մասամբ հայտնաբերվել է, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Դեկտեմբերի 9-ին ոստիկանության Նորնորքի բաժնում հաղորդում ստացվեց, որ գողացել են մի կնոջ դրամապանակը, որի մեջ եղել էր գումար։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի գրպանահատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները, իրացնելով ստացված օպերատիվ տվյալները, պարզեցին գրպանահատությունը կատարած անձի ինքնությունը։ Դեկտեմբերի 10-ին Կապանի բնակիչ 21-ամյա երիտասարդը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Նորնորքի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն, դեպքի արդիվ նյութեր են նախապատրաստվում, հանգամանքները պարզվում են։ Ավազակային հարձակումներ Երևանում, Արմավիրում ու Կոտայքում։ Նման դեպքերում տարբեր ստորաբաժանումների ոստիկաններն էլ գործում են համատեղ, անկախ ծառայության վայրից։ Համագործակցության շնորհիվ հաջողվեց ոչ միայն բացահայտել ավազակությունները, այլև հայտնաբերել ու բերման ենթարկել կասկածյալներին։ Նոյեմբերի 30-ից մինչև դեկտեմբերի 6-ը Երևանում, Կոտայքի և Արմավիրի մարզերում 5 ավազակային հարձակումեր կատարվել։ Հարուցվել են քրեական գործեր, իրավապահները հնարավոր բոլոր միջոցներով փորձում էին գտնել հանցագործներին։ Առաջին դեպքը Արմավիրի մարզում էր նոյեմբերի 30-ին։ Դիմակավորված երկու անձ մտել էին Միասնիկյան գյուղի մթերային խանութն ու ատրճանակի նմանվող առարկայով սպառնալով գումար պահանջել։ Դրա մարկղից հափշտակել էին փող, նոթբուք և երկու բջջային հեռախոս։ Ոստիկանության Բաղրամյանի բաժնի ծառայողները բացահայտման ուղղությամբ միջոցառումներ էին ձեռնարկում, երբ ավազակային հարձակման նոր դեպք գրանցվեց, այս անգամ արդեն ոստիկանության Կոտայքի բաժնում։ Դեկտեմբերի 1-ին դարձյալ երկու դիմակավոր մտել էին Աբովյան քաղաքի Հանրապետության փողոցի շուրջօրյա գործող մթերային խանութ և հրազենի նման առարկայի սպառնալիքով փող ու բջջային հեռախոս հափշտակել։ Հաղորդումը ստանալուն պես իրավապահները դեպքի վայր մեկնեցին, ուսումնասիրեցին, որտեղից ինչ են հափշտակել, զրուցեցին տուժողի հետ։ Դիմակավորված մտել են, փողերը ստեղից վերցրել են, զենքով պարնացել են ու գնացել են։ Երկու օր անց ավազակային հարձակման վերաբերյալ մեկ այլ հաղորդում էլ ոստիկանության Մաշտոցի բաժնում գրանցվեց։ Երկու դիմակավորված անձ մտել էին Դավիթ Հաշենի հանրախանութներից մեկը, դանակի և ատրճանակի նմանվող առարկայի սպառնալիքով դրա մարկղից գումար հափշտակել։ Չորրորդ դեպքը դեկտեմբերի 5-ին քանաքեր Զեյթունի վարչական տարածքում էր կատարվել։ Երեք դիմակավորված անձ ատրճանակի նմանվող առարկայի, դանակի և էլեկտրահարող սարքի սպառնալիքով բենզալցականից փող, համակարգիչ ու երկու բջջային հեռախոս էին հափշտակել։ Վերջին դեպքը Կոտայքի մարզի Մայակովսկի գյուղում էր կատարվել։ Դեկտեմբերի 6-ին ժամը 16-ի սահմաններում երեք երիտասարդ թոշակառու մի կնոջ տուն էին մտել, ըստ կնոջ զենքի սպառնալիքով հափշտակել ոսկյա իրեր, գումար և թանկարժեք ժամացույց, պատճառելով մոտ 2 միլիոն դրամի նյութական վնաս։ Ավազակային հարձակում կատարած անձանց հայտնաբերելու ուղղությամբ ոստիկանները տարաբնույթ միջոցառումներ ձեռնարկեցին։ Բացահայտման գործում փողգործակցում էին ոստիկանության տարբեր ստորաբաժանումներ, ինչպես մայրաքաղաքից, այնպես էլ մարզերից։ Խանութներից երկուսի տեսասկող սարքերը ֆիքսել էին կասկածյալներին, բայց դիմակները թույլ չէին տալիս պարզելու նրանց ինքնությունը։ Հարձակվողների կազմվածքը հուշում էր, որ ավազակային հարձակումները նույն հանցավոր խմբի գործն է։ Միջոցառումները շարունակվեցին և վերջին դեպքից ժամեր անց ոստիկանության Կոտայքի բաժնում ստացված տեղեկություններով պարզ դարձան ոչ միայն կասկածյալների ինքնությունը, այլև գտնվելու վայրերը։ Համագործակցելով ոստիկանության տարբեր ստորաբաժանումների հետ, լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ ձեռնարկեցինք, որոնց արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ ավազակային հարձակումները հնարավոր է կատարած լինեն 4 երիտասարդներ, որոնցից մեկը Երևանի բնակիչ է, մյուս 3-ը Գյումրից։ Դեկտեմբերի 7-ին կասկածյալներին հայտնաբերեցինք և բերման ենթարկեցինք ոստիկանության Կոտայքի բաժին։ Գյումրեցիները Գյումրի Վանաձոր ավտոճանապարհին էին բռնվել, իսկ Երևանի բնակիչը Մայակովսկի գյուղում, որտեղ նրա թոշակառու տատն էր ապրում։ Եվ ըստ նախնական վարկածի հենց ինքն էլ ուղորդել էր ընկերներին հարձակվել տատի տան վրա։ Կասկածյալները ձերբակալվել են, նրանց բնակարանների, մեքենաների և անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են օդամղիչ ատրճանակի նմանվող մետաղական կառուցվածքով ատրճանակ, դիմակ, դանակ, կրփազենք, ձեռնոցներ, բջջային հեռախոսներ, փող, ժամացույց, լուսանկարող սարք և այլ իրեր, որոնք չեն ցարվում, որ հապշտակված լինեն։ Հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։
Անցնենք կյանքի եւ առողջության դեմ ուղված հանցագործությունների բացահայտումներին։ Նախ անդրադառնանք Գյումրիում տեղի ունեցածին, որը բավական լուրջ արձագանք գտավ հանրության մեջ։ Դեկտեմբերի 9-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Կարեն Սարուխանյանն իր Facebook-յան էջում հրապարակում է կատարել, ըստ որի ժամեր առաջ Գյումրիում երկու հոգի խփել են ընկերոջը եւ սպառնացել, որ հաջորդի ինքն է լինելու։ Կատարվածի վերաբերյալ ոստիկանության Գյումրի քաղաքի Մուշի բաժնում հաղորդում է ստացվել։ Բաժնի ծառայողները, ձեռնարկելով օպերատիվ հետախուզական միջոցառումներ, պարզել են միջադեպի մասնակից անձանց ինքնությունը։ Շեկո Մականվամբ 30-ամյա տղամարդը, որը Գյումրու բնակիչ է, հայտնաբերվել եւ ժամը 22-ի Ահմաններում բերման է ենթարկվել ոստիկանության Գյումրի քաղաքի Մուշի բաժին։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել խուլիգանության հատկանիշներով, բերման ենթարկված անձը ձերբակալվել է։ Տարված բացատրական աշխատանքի արդյունքում միջադեպի մասնակից մյուս անձը, Գյումրիի բնակիչ 23-ամյա երիտասարդը, դեկտեմբերի 10-ին ներկայացել է ոստիկանության Մուշի բաժին և ձերբակալվել։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Դոպեների տարբերությամբ հիվանդանոցային երկու ահազանգ ստացվեց ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում։ Երկու տարբեր հիվանդանոց էր տեղափոխվել դանակահարված երկու երիտասարդ։ Քրեական հետախույզները համագործակցեցին ոստիկանության Երևան քաղաքի վարչության գործընկերների հետ և հանցագործությունն արագ բացահայտվեց։ Դեկտեմբերի լույսի 9-ի գիշերը ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ մեջքի հատվածում կտրած ծակած վերքախտորոշմամբ բուժ հաստատություն է տեղափոխվել 20-ամյա մի երիտասարդ։ Նա հիվանդանոցում հայտնել է, որ հաղթանակ զբոսայգում իրեն դանակահարել են։ Բուժ հաստատությունը մեկնել օպերատիվ խմբի ծառայողները, ըստ բժշկի, տուժածնի վիճակի չի եղել բացատրություն տալու։ Ռոպեներ անց բաժնում ստացվել է հիվանդանոցային երկրորդ ահազանգը, հայտնում էին, որ մեկ այլ բժշկական կենտրոն բուժօգնության է դիմել կրկին դանակահարել հարված 27-ամյա մի երիտասարդ։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության և քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ Թբիլիսյան խճուղում ժամը 2:30-ի սահմաններում վիճաբանության ժամանակ քաղաքացիներին իր մոտ եղած կտրող ծակող արարակայով հարվածել ու մարմնական վնասվածք է պատճառել 21-ամյա երիտասարդը։ Բացատրական աշխատանքի շնորհիվ ժամը 17:50-ին նա ներկայացել է ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին։ Հանցագործության գործիք դանակն արգրաված է, նշանակվել են դատաբժշկական փորձաքննություններ։ 21-ամյա երիտասարդը ձերբակալվել է, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ ներկայացնենք ապօրինի պահվող զենքզինամթերքը կամավոր հանձնելու մի քանի դեպք, որոնք ոստիկանության բացատրական աշխատանքի շնորհիվ արձանագրվել են վերջին օրերին։ Ոստիկանության ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում օրերս տարածքային մի քանի ստորաբաժանումում արձանագրվել է ապօրինի պահվող զենքզինամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Դեկտեմբերի 9-ին ոստիկանության Դիլիջանի բաժին եկած 35-ամյա տղամարդը, որը հաղարծինի բնակիչ է, կամավոր հանձնեց գործարանային համարով երկփողանի հրացան, հայտնելով, որ հրազենը պատկանել է հանգուցյալ պապին։ Ոստիկանության Չարենցավանի բաժնում ապօրինի պահվող զենքզինամթերքի կամավոր հանձնման դեպք արձանագրվեց դեկտեմբերի 9-ին։ Արձականի 27-ամյա բնակիչը բաժին բերեց գործարանային համարով մեկ փողանի հրացան և ինքնաձիգի 7.62 մմ տրամաչափի 10-ից ավելի փամփուշտ։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչության ԱՆԻ-ի բաժին եկած 64-ամյա կինն էլ կամավոր հանձնեց 9 մմ տրամաչափի փամփուշտներ կրելու համար նախատեսված ինքնաշեն ատրճանակ, ինքնաձիգի փամփշտատուփեր և 5.45 մմ տրամաչափի 30-ից ավելի փամփուշտ։ Նրա հայտնածով դրանք պատկանել են հանգուցյալ ամուսնուն։ Դեկտեմբերի 11-ին ոստիկանության Մեծամորի և Նաիրիի բաժիններում արձանագրվել են ապօրինի պահվող զենքզինամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Օպերատիվ տեղեկությունների հիման վրա տարված բացատրական աշխատանքի արդյունքում Մեծամորի բնակիչ 25-ամյա մի երիտասարդ բաժին է բերել գործարանային համարով ատրճանակ և ատրճանակի դատարկ փամփշտատուփ։ Ոստիկանության Նաիրիի բաժին եկած 43-ամյա տղամարդն էլ, որը Եղվարդ քաղաքի բնակիչ է, կամավոր հանձնել է 16 մմ տրամաչափի փամփուշտներ կրակող որսորդական հրացաններ։ Հայտնածով հրացանները պատկանել են հանգուցյալ պապին, նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենքզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Բնությունն ինքնավերականգնվելու հզոր ուժ ունի։ Հատված ծառի փոխարեն նորը կաճի, որսված թռչունի փոխարեն նորը կծնվի, սակայն չի կարելի չափն անցնել ու չարաշահել բնության հզորությունը, այլապես հետևանքներն աղետալի կլինեն։ Վայրի բնության պահպանության համար էլ կան հստակ գրված օրենքներ, որոնք պահպանելը կենսական նշանակություն ունի մարդու համար։
Դեկտեմբերի 7-ին ոստիկանության Եղեգնաձորի բաժնի ծառայողները Ապորինի ձկնորսության, որսագողության և անտառահատման կանխարգելման նպատակով իրականացրած ստուգայց շրջագայության ընթացքում Ապորինի որս կատարելու կասկածանքով ոստիկանություն են բերել 3 քաղաքացու։ Նրանցից մեկը Այգեպատ գյուղի բնակիչը ներկայացրել է սիրողական որսի սեզոնային կտրոն, որով սահմանված է որսի չափականակ։ Պարզվել է, որ քաղաքացին իր ողորկափող որսորդական հրացանով որսացել է նախատեսված չափականակից ավելի քարակակավի նման ող թռչուններ։ Կոչ են կանում որսորդներին չխախտել օրենքը, ոստիկանությունը հետևողական է։ Ոստիկանության Իջևանի բաժնի ծառայողներ նորերս իրացնելով ստացված օպերատիվ տեղեկությունները անհատ ձեռնարկատերի փայտամշակման արտադրամասում հայտնաբերել են մեծ քանակի ապորինի փայտանյութ։ Մասնավորապես հայտնաբերվել են տարբեր տեսակի սղոցներ, անկողահատ և կողահատ տարբեր երկարության ու լայնության ընկուզենու, հաճարենու, սոսիի տախտակներ, վառելափայտ և սղոցման թափոն։ Արտադրամասի դիմաց կայանված գազելում հայտնաբերվել են տարբեր տեսակի ծառերի տարբեր չափերի տախտակներ։ Արտադրամասի սեփականատերը հայտնաբերվածի օրինականության վերաբերյալ որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Իջևանի բաժնի պահպանվող հատուկ տարածք, հանգամանքները պարզվում են, դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։